Սաղմոս 6-րդ։ Նեղության ժամանակ օգնության աղոթք։ Ով Տէր, մի հանդիմանիր ինձ քո բարկությամբ և մի պատժիր ինձ քո զայրույթով։ Ողորմիր ինձ, Տէր, որովհետև տկար եմ ես, բժշկիր ինձ, Տէր, որովհետև ցնցվում եմ մինչև ոսկորներս։ Եվ խիստ ցնցվում է իմ անձը, իսկ դու, ով Տէր, մինչև ե՞րբ։ Դարձիր, Տէր, ազատիր իմ անձը, փրկիր ինձ, քանի որ ողորմած ես, որովհետև մահուան մէջ քեզ յիշող չկայ, գերեզմանում ո՞վ պիտի փառաբանի քեզ։ Ես յոգնել եմ իմ հառաչանքներից, ամբողջ գիշեր լուանում եմ իմ անկողինը իմ արցունքներով, թրջում եմ իմ մահիճը։ Տրտմությունից մաշուեց իմ աչքը, տկարացաւ իմ թշնամիների պատճառով։ Հեռացէք ինձանից բոլորդ, ով անօրէնութիւն գործողներ, որովհետև Տէրը լսել է իմ լացի ձայնը, Տէրը լսեց իմ աղաչանքը, Տէրն ընդունում է իմ աղոթքը։ Թող ամաչեն եւ խիստ զարհուրեն իմ բոլոր թշնամիները, թող ետ դառնան եւ ամաչեն շուտով։